Խորհրդարանի Բաքում հավաքված ԲՀԿ առաջնորդի համակիրները պահանջում էին չզրկել Գագիկ Ծառուկյանին անձեռնմխելիությունից։ Վաղ առավոտից նրանք ազգային ժողովի մուտքերի մոտ էին, ոստիկաններն էլ հսկում էին Բաղրամյան և Դեմիրճյան փողոցները։ Բողոքի ակցիայի մասնակիցների մի հատվածն էլ ապա տեղափոխվեց Սիրահարների այգի։ Ոստիկանությունն այստեղ ևս ուժեղացված ծառայություն էր իրականացնում։ Այդ ընթացքում կոչ էր արվում ինքնակամ լքել տարածքը։ Երկրում արտակարգ դրությունը համավարակով պայմանավորված ակցիաներն արգելված են։ Զգուշացումներից հետո ոստիկանները մի քանիսին բերման ենթարկեցին, նրանց թվում էր նաև հունահրամիական ոճի ըմբիշ Եվրոպայի չեմպիոն Ռոման Ամոյանը։ Մինչ Ծառուկյանի համակիրները խորհրդարանի մուտքերի մոտ էին, համացանցում տարբեր օգտատերեր տարբեր տեսանյութեր էին տարածում այն մասին, որ որոշներն էլ մուլտիգրուպ տարբերանշանով բեռնատարներով փակել են Աբովյան-Երևան ավտոճանապարհը։ Բեռնատար մեքենաներով փակվել է նաև Ավանից դեպի Միասնիկյան պողոտատանող երթուղին, փակել նաև հաղթանակի կամրջից Մաշտոցի պողոտատանող թունելը, տաքսիներն էլ փակել են Դալմամոլի հատվածը։ Ասում են գյուղացիները եկել են իրանց ոտով, սաղ ավտոների վրա մուլտիգրուպա նկարեք, ոչ մի տես բան էլ չկա։ Ինչ իրավունք ունեինք իմ դեմը փակյով, էլ եմ գորամ ասեմ ապրի պարոն Ծառուկյանը, որ կերելա քիչակերը, էլ եմ էտ ասեմ։ Հավելենք, որ ոստիկանության տարածած հաղորդագրության համաձայն խորհրդարանի շենքի դիմացից ոստիկանության տարբեր բաժանմունքներ բերման էին ենթարկվել 100-ից ավելի քաղաքացիներ։ Յուրա Վահանյան, Իրական Ուժեր։